1 150 000 դոլարով շատ քիչ վաճառքի բնակարան կա Հյուսիսային պողոտայում, բայց մենք ձեզ բերել ենք ամենալավ շենքում, ամենալավ նախագծով բնակարանը։ Եթե ձեզ թվում է, որ սա է հյուրասենյակը, ոչ, սա ճաշելու համար նախատեսված հատվածն է, կլոր վիտրաժային պատուհաններ ունենք, որտեղից տեսան է բացվում Հյուսիսային պողոտա ու Պուշկին փողոց։ Խոհանոցը առանձնացված տարբերակով է, էլի ունենք պանորամային ապակի, որտեղից տեսան է բացվում Հին Երևանցի փողոց, շատ մեծ է, հարմարավետ, տեխնիկան ներկառուցված է, ունենք մեծ կղզյակ, իսկ այստեղ ունենք լվացքասենյակ։ Սա էլ արդեն հիմնական հյուրասենյակն է, ինչպես տեսնում եք, շատ գեղեցիկ է ու հետաքրքիր դիզայներական լուծումներ ունի, էլի պանորամային ապակիներով, լուսավոր տեսանով, էլի Հյուսիսային պողոտա։ Տան վերանորոգումը գտնվում է թարմ վիճակում, սա նախասրահի հատվածն է, ունենք ներկառուցված պահարան, հյուրերի սանհանգույց եւ ունենք 3 ննջասենյակ։ Սա առաջինն է, էլի շատ լուսավոր, կահավորված, մեծ ներկառուցված պահարանով, պանորամային ապակիով, նույն տեսարանով։ Այստեղ մեր ընդհանուր սանհանգույց լոգասենյակն է։ Սա երկրորդ ննջասենյակն է, որը ցանկության դեպքում կարող է ծառայել որպես ննջասենյակ կամ աշխատասենյակ, ու ամենակարևորը, հիմնական ննջասենյակը շատ հարմար, մեծ, լուսավոր, իմիջիայլոց տունը վաճառում է գույք տեխնիկայի հետ միասին, ունի իր առանձին զգեստասենյակը երկու կողմից հայելիներով եւ ընդհանուր մեծ սանհանգույց լոգասենյակ։ Իսկ տան ընդհանուր մակերեսը 169 քառակուսի է, ավելացնեմ նաև, որ արժեքի մեջ ներառված է երկու մեքենայի համար նախատեսված ավտոկայանատեղի։ Ինձ թվում է, այսպիսի տարբերակներ շատ քիչ են ձեզ հանդիպելու, այնպես որ շտապեք, եկեք ու գնեք։